Սուրճը, տաք թե սառը։ Սառը։ Սառը ամերիկանո թե սառը լատե։ Սառը ամերիկանո։ Սառը ամերիկանո թե սառը կապուչինո։ Ամերիկանո։ Ամերիկանո թե սառը ռաֆ։ Ամերիկանո։ Ամերիկանո թե գլասե։ Գլասե։ Սառը գլասե թե սառը մոկկա։ Գլասե։ Գլասե թե սառը բամբլ։ Գլասե։ Գլասե թե սառը white մոկկա։ Գլասե։ Գլասե թե սուրճ պիստակով։ Սառը։ Պիստակով։ Հաղթեց սառը սուրճը պիստակով։ Փաստորեն ձեր նախընտրած սուրճը դա է։ Այո։ Սուրճ ընդհանրապես հաճախ եք խմում։ Հա։ Իսկ օրական քանի անգամ։ 3, 4։ Իսկ հենց սուրճ պիստակով փորձել եք երբևէ։ Երկու անգամ։ Հավանել եք։ Հա։ Դե հիմա ձեզ սպասվում է անակնկալ, քանի որ հենց հիմա կարող եք վայելել սառը սուրճ պիստակով, որը ձեզ սիրով հյուրասիրում է մեր լավ գործընկերը Coffee Craft ընկերությունը։ Շատ համեղ է։ Տեսքից ես կարող եմ գուշակել, որ Ու պիստակի ու սուրճի համադրությունը շատ հետաքրքիր, անպայման դուք էլ փորձեք։